Ես 1940 թվականին ավարտեցի Երևանի մանկավարժական ուսումնարանը։ Ինձ նշանակեցին Վերին Աղբար գյուղում որպես պատմության ուսուցիչ։ Այնտեղ աշխատեցի, Ստալինի ժամանակաշրջանն էր, ամեն ինչ վերևից էր, ուսման ծրագրերը պետք է նախորոք մշակվեին վերադասի կողմից, հաստատվեին և ուղարկվեին դպրոցներին։ Այն ժամանակ հիմնականում Ստալինի ժամանակ անհատի լիշնս։ Այդպես էր, բոլորս պաշտում էինք Ստալինին, բոլորս էինք պաշտում։ Դպրոցում երեխաներ երբ տուներ էր դինում, բոլորը գոռում էին. «Ողջույն հայր Ստալինին, ողջույն մեր սիրելի առաջնորդ Ստալինին»։ Դա բոլորի մոտ տարածված էր Ստալինի պաշտամունքը։ Եվ այդպես ես 41 թվականին մեկնեցի ռազմաճակատ, կանչվեցի բանակ, գնացի Թբիլիսի, այնտեղ որպես ռուսերեն լեզու իմացողի ուղարկեցին ռազմական արագացված ուչիլիշան։ Այնտեղ ավարտելով ուչիլիշան 6 ամսում ավարտեցի, ինձ ուղարկեցին Հյուսիսային Կովկաս ռազմական օկրուգի հրամանատարության տակ։ Թերեկ գետից սկսվեց իմ ռազմական մարտական գործողությունները։ Կռվելով մենք հասանք մինչև Ստալինգրադ։ Ես մասնակցում էի 3-րդ բելարուսական ռազմաճակատի բանակների կազմում։ Մեր ռազմաճակատի հրամանատարն էր գեներալ արմիա Չեռնախովսկի, սովետական միության հերոս, որը զոհվեց 1945 թվականի փետրվարին, փետրվարից հետո Վասիլևսկին ընդունեց հրամանատարությունը։ Մասնակցել եմ Ստալինգրադյան ռազմաճակատին, մասնակցել եմ Քյոնիգսբերգի գրավմանը, Արևելյան Պրուսիայի գրավմանը, Վարշավայի գրավմանը։ Եվ այդպես Վարշավայում հայրենական պատերազմը վերջացավ։ Մենք Արևելյան Պրուսիայում մարտեր էինք մղում, պատերազմը դեռ վերջացել էր, բայց այս տերիտորիայում դեռ շարունակում էր պատերազմը։ Գերմանական շատ դիվիզիաներ մնացել էին թիկունքում։ Պատերազմից հետո որպես օֆիցեր ինձ բանակից չէին ազատում, որտեղ կադրերի կարիք ունեին։ 1 տարի ծառայելուց հետո վայենկոմատից ես ստացա տեղեկանք, որ իրոք ես մանկավարժ եմ աշխատել 40 թվականին, այդ տեղեկանքի հիման վրա ինձ զորացրեցին։ Ես եկա տուն, նշանակվեցի աշխատանքի Գետաշենի միջնակարգ դպրոցում են, հին դպրոցական շենքն էր։ Այնտեղ մի տարի աշխատելուց հետո ես 47 թվականին ընդունվեցի Երևանի մանկավարժական ինստիտուտի պատմության ֆակուլտետը, ավարտեցի 51 թվականին։ 51 թվականին ավարտելուց հետո նորից եկա Գետաշենի միջնակարգ դպրոց։ Աշխատեցի, եղել եմ գիշերային դպրոցի դիրեկտոր, աշխատել եմ որպես տնօրենի տեղակալ մինչև 68 թվականը։ Դպրոցում էլի եմ կրկնում, միշտ Ստալինի պաշտամունքը կար։ Բոլոր սենյակներում մենք ունեինք Ստալինի դիմանկարը։ Պատի թերթերում անպայման պետք է լիներ Ստալինի նկարը, անպայման։ Լենինի, Ստալինի նկարը պետք է լիներ։ Ստալինը որպես անձնավորություն նա շատ դաժան է եղել։ Բայց պատերազմի ժամանակ ես պետք է նշեմ, մենք տանանք հաղթանակ, եթե չլներ Ստալինը, հաղթանակ տանել մենք չէինք կարող։ Ստալինի խստապահանջությունն էր, որ մենք հայրենական մեծ պատերազմում տարանք հաղթանակ։ Այդ բանը նրա մոտ գոյություն էր։ Պարզ է, երկրի ղեկավարը պետք է որ խստապահանջ լինի, թուլամորճ չպետք է լինի։ Ստալինի մոտ այդ բանը կար։ Ստալինը մի փոքր էլ կասկածամիտ էր։ Նա ում վրա որ կասկածում էր, նա հաջորդ օրը չկար, պետք է սպանեին, ոչնչացնեին։ Այդպես կատարվեց մեր շատ տաղանդավոր հայ գործիչների հետ։ Նամանավանդ մեր Աղասի Խանջան Հայաստանի կոնկուրսի կենտրոնի առաջին քարտուղարին Թբիլիսում իրեն հյուրանոցի սենյակում Բերյան ատրճանակով սպանեց։
Նու պատերազմից հետո աշխատեցի դպրոցում, աշխատելու ժամանակ բավականին պատվոգրեր, բաներ եմ ստացել, մեդալներ եմ ստացել դպրոցում, որից հետո ինձ շրջանային կոմիտեն պահանջեց, որ պետք է աշխատեմ գլխորդի նախագահ, 4 գյուղերի գլխորդի նախագահ։ Ես հրաժարվեցի, չէի գնում, որտեղ դպրոցում ստանում է 270 ռուբլի, իսկ գյուղապետարանում պետք է ստանա 200 ռուբլի։ Հրաժարվեցի, վերջը։ Զորովը ռայկոմի քարտուղարը կանչեց, ասա, որ անպայման պետք է գնաս։ Ասի մի պայմանով կգնամ ես աշխատելու։ Քանի տարի որ այդ գյուղերում ես կաշխատեմ, օբխսից եւ միլիցիայությունից մարդ չպետք է մտնի։ Ասա ոնց թայտ, այս ինչ ես առաջարկում, ասա համաձայն եմ, զանգեց Զալիկո Պետրոսյանին միլպետին եկավ, ասա Ավետիսյանը քանի տարի կաշխատի 4 գյուղերում, միլիցիայությունից մարդ չգնա։ Դա շատ լավ էր, իօգուտ ժողովրդի ինչ համար։ Իմ ժամանակ սկսվեց գյուղերի շինարարությունը, այդ բոլոր նոր թաղամասերը կառուցվել են իմ ժամանակը 15 տարիների ընթացքում։ Միլիցիայությունից օբխսից ոչ ոք չեկել չի անհանգստացրել, թե ցեմենտը որտեղից, շիշը որտեղից եւ այլն։ Եվ այդպես լավ աշխատել եմ, պատվոգրեր եմ ստացել նորից բանի կողմից, Շրսովետի գործկոմի կողմից։ Ինքս դարձամ հանրապետական թոշակառու, որպես երկարամյա մանկավարժ եւ սովետի աշխատող ընտրովի պաշտոնների մեջ եմ բան եղել։ Ոչ մի տեսակի հարկ չէի տալիս ես, ոչ խմելու ջուր, ոչ մի բան հարկ չէի տալիս։ Ես ապրում էի հալալ իմ քրտինքով։ Moi j'aurais deux questions. Comment il perçoit Staline maintenant et comment à l'époque il le percevait? C'est Est-ce que c'est quelqu'un qui l'aimait ou Staline գիտեք ինչ, Ստալինի անունը 53 թվից հետո Խրուշչովը քննադատեց նրան որպես անհատի պաշտամունքի եւ այլը, նրա անունը ջնջվեց, բոլոր արձանները հանվեց, նկարները հանվեցին, բայց մի բան պետք է հասկանալ, Ուինստոն Չերչիլը, որ համարվում էր Ստալինի համար առաջին թշնամին, նա Ստալինին մեծ գնահատական էր տալիս, որպես երկրի ղեկավարի եւ որպես ռազմագետի։ Չերչիլին չէր ասում էր Ստալինը Արորի երկրից Ռուսաստան դարձրեց ատոմային եւ ջրածնային երկիր։ Զարթվեց արդյունաբերությանը, ամեն ինչ կատարեց։ Այդ խոսքերը իրեն առաջին թշնամի Չերչիլի խոսքերն են, մեր խոսքերը չեն։ Իրոք Ստալինը լավ ղեկավար է եղել, հստապահանջ է եղել, բայց նրա մոտ կար կասկածամտություն, նրա Աշտևներ Բերյան, ներքին գործերի ժողկոմատի նախարարն էր աշխատում, Բերյան ամեն մեկին կասկածելով Ստալինի հրամանով տանում գնդակահարում էին, որոնց թվում եւ մեր տասնյակ հազարավոր հայերի, գրողների, գիտնականների տարան գնդակահարեցին։ Tout ce qu'il a dit, c'est très intéressant. Je pense que ça va t'intéresser. Aram va traduire tout ça. D'accord. L'autre chose, je voudrais savoir, lui, il est né, monsieur est né juste après le génocide. Comment ses parents se sont-ils rencontrés? Parce qu'il est né, je crois, 4-5 ans après le génocide. Et comment, à quel moment, lui, il a pris conscience de ce qui s'est passé? Est-ce qu'il c'était à l'adolescence? Et comment il voit ça aujourd'hui? Ես 24 մոտարապես այնտեղ 9 տարի հետո ծնվել եք։ Հա։ Ինչ է այդ ժամանակ ինչ կարող եք պատմել, երբ ցեղասպանությունից հետո հայությունը գաղթականությունն եկել լսվել էր Հայաստան։ Այ հիշում եք այդ տարիները։ Այդ ժամանակ իմ հորեղբայրը Նահապետը եղել էր Վանի հերոսամարտի մասնակիցներից։ Երբ թուրքերը Մուշը, Սասունը ավերեցին, հայերը քաշվեցին դեպի Վան, դեպի Պարսկաստանի սահմանը։ Իմ հորեղբայրը մասնակցում էր այդ ազատագրական պայքարին։ Նա է պատմել ինձ, թե ինչպես է եղել։ Ասում է շատ ծանր պայմաններում, մենք մինչև մեր վերջ մարտնչեցինք Վանում, պաշտպանելով
մեր թիկունքում գտնվող հայրենակիցներին, որպեսզի նրանք աստիճանաբար անցնեին դեպի Պարսկաստանի սահմանը։ 100 հազարավոր հայեր Վանի ինքնապաշտպանների անմիջական օգնությամբ կարողացան անցնել Պարսկաստան։ Եվ նրանք հետագայում արդեն եկան Հայաստան։ Իսկ այդ տարիներին արդեն 20-ականի վերջերին, 30-ականներին, երբ որ գաղթականություն շատ կար Հայաստանում։ Կային, այդ դժվար էր կյանքը, այդ ոնց էր։ Գաղթականությունը օրինակ մեր գյուղն էլ է եկել 20 թվականներին, 18-20 թվականներին Թուրքիայից, Սալմաստից, Խոյից բավականին գաղթականներ եկել են մեր գյուղերը։ Այստեղ բավականի տնտեսություններ, օրինակ 46 տնտեսություն Պարսկաստանից հայեր գաղթեցին Հայաստան։ Նույն ժամանակ վիճակը ծանր էր, սով էր, Հայաստանի վիճակը շատ ծանր էր, դաշնակցականները մի կողմից, կոմունիստները մյուս կողմից անդադ պատերազմի մեջ էին, մեր վիճակը շատ ծանր էր։ Միասնիկյանը երբ եկավ Հայաստանի նախագահ, աստիճանաբար մեր երկրի վիճակը բարելավեց։ Այն էլ ցավոք հայ ժողովրդի տարան նրան էլ գնդակահարեցին։ Très bien. Il a expliqué comment ses parents se sont rencontrés? Ah non, comment se sont rencontrés entre les deux? Oui, parce que c'est tous les deux des survivants. Ձերոնք գաղթական են, ձեր Մերոնք բանից են եկել, խոյից են եկել, մենք խոյից ենք եկել։ Չէ, non, ils ont pas des Մեր պատմեմ թող բանը։ Ils ont pas de Anatolien en fait, ces arrière-parents. Տարավ որ շենացնեն Պարսկաստանը, արևտուրը, արհեստը եւ այլը։ Ահա այդ աքսորվածների սերունդներից էլ մեր պապերն էին։ Մեր պապերն էին աքսորվել։ Խոյ, Սալմաստ։ Il était de la ville de Khoy, c'est en Iran. Oui, donc ses parents n'ont pas connu le Խոյ, génocide. Սալմաստ, Ջուղա։ Non, mais son oncle, il a raconté ça. Son oncle, il était dans la ville Van. Oui, oui, j'ai entendu. Oui. Voilà, dans la ville Van, il était dans un de soldat qui a protégé. Qui a défendu la ville. Voilà. D'accord. Et cette période-là, quand ma grand-mère, il était dans Van. C'est ça, absolument. Pendant 2 mois, il racontait la même chose. Ils sont peut-être rencontrés. Peut-être, il a raconté. C'est son oncle qui racontait tout ça à lui. Parce que son oncle de Iran, il est parti spécialement au vent pour protéger. Non, il m'a dit. Je vais poser. Ոնց այլ է որ ձեր հորեղբայրը վանում ա եղել, իրենք վանեցի ա եղել, թե խոյեցի ա եղել։ Չէ։ Հորեղբայրս ստեղից կամավորական խմբեր Անդրանիկի ժամանակ։ Ah, ok. Son oncle, il était volontaire. Volontaire, tu comprends le mot? Oui. Il est parti d'ici pour protéger les Arméniens là-bas avec une petite équipe. Mais à ce moment-là, quand ils ont bloqué la ville Van, il est resté dedans pour protéger avec des habitants de Van pour la dépopulation. Et cette période-là, il a eu tout ce qui s'est passé là-bas. Oui. Voilà. Et son oncle a survécu à Van? Oui, non. Son oncle, il était à Khoy. Oui. Après, avec quelques Arméniennes, il est parti autour de Van pour protéger. Et qu'est-ce qu'il est devenu son oncle? Est-ce qu'il est mort pendant... Non, il est arrivé ici. Après, il est sauvé avec les autres. Il est arrivé ici. Est-ce que lui, il enseigne le génocide arménien ici à l'école? Il enseignait. Այն ժամանակ, սովետի ժամանակ, դուք ցեղասպանության մասին խոսում եք, թե չէ դպրոցում ինֆորմակավար։ Չէ։ Pourquoi? Pourquoi? Ինչու? Չէ թույլատրում։ C'était interdit. Չէ թույլ, ով իրանքներ։ Այն ժամանակ Եղիշե Չարենցի մասին, Ռափու մասին գրողներին մենք իրանք չունենք երեխաներին որից է բան ասել։ Ցեղասպանության մասին ընդհանրապես գույն։ On avait droit pour dire aucun mot. On n'avait pas droit de dire un mot par rapport au génocide arménien. C'était interdit. Qu'est-ce qu'interdisait le gouvernement arménien? Le gouvernement russe, soviétique, parce qu'ils ont fait des amicales avec les Turcs, parce que les Turcs aussi étaient révolutionnaires. Et à partir de quand ils ont commencé à en parler ici? Սերժ Սարգսյան Չէ, որ թվականից սկսած։ 1968 թվականին Զորաբյանը Կենտկոմի քարտուղար էր։ À partir de 1968, quand le premier secrétaire d'État c'était Zorabian. Թույլատրեց Il a laissé. ապրիլի 24-ը նշել որպես հայերի ցեղասպանության օր։ Եվ նրա որոշմամբ կառուցվեց
Մեր ծերնակաբերդի հետ համալիրն ամբողջապես։ C'était lui qui a permis pour, comme le date de génocide 24 avril, mais comme le date de génocide. Et avec son commandement, ils ont construit le truc mémorial de génocide arménien. On va aller demain. Ձերնակաբերդ տարեկան պայմանների։ Պետք է նկարենք վաղ։ Հա, հա։ Սպասում 60 à partir de 65, voilà. D'accord. 68 թվականից արդեն մենք ամեն տարի թույլատրվում էր սովորողներին, ուսանողներին, դրոշակներով դուրս էին գալիս, նշում էինք մինչև 68 թվականը ոչ մի խոսք, jusqu'à ոչ մի խոսք 1965 իրան չունենք ասելու։ on n'avait pas droit pour parler par rapport à tout ça, mais à partir de cette date, on avait droit à partir avec des drapeaux pour voilà, pour ce truc, faire des choses là-bas. Et est-ce que monsieur a manifesté pour la reconnaissance du génocide ou pas? Pendant le Staline? Après? Donc, parce que nous, avec մասնակցում եք այդ միջոցառումներին։ Ահա, լրիվ, ամբողջ միջոցառումները ես գյուղից շատ են գնացել։ J'étais presque participé tous les. Այդ պայքարին էլ եմ մասնակցել, հա, գոռում էինք, բայց։ Et est-ce qu'ils pensent qu'un jour les Turcs vont accepter? Ինչ եք կարծում, մի օր թուրքերը կընդունեն հայոց ցեղասպանությունը։ Գիտեք ինչ, հայոց ցեղասպանությունը ընդունելով դա հարց չի լուծում։ Jusqu'à pour reconnaître le génocide arménien, c'est pas la solution. Թող Թուրքիան էլ ընդունի հայոց ցեղասպանությունը, դա նշանակություն չունի։ Կարևորը մեր իրավական պահանջն է, որ մենք պահանջենք մեր արևմտյան Հայաստանը, պահանջենք մեր նախնիների հետ ունեցվածքը, որ միլիարդներով գումար են թողել թուրքական բանկերում, այդ գումարը մեզ վերադարձնի։ Alors, il provoque plutôt que les Turcs ils vont redonner tout ce qu'ils ont piqué, les territoires, les machins comme ça, parce que lui, un jour, peut-être le président de la Turquie, il va dire, voilà, on connaît le génocide, mais ça ne change rien. Parce qu'ils ont piqué, ils ont cassé, ils ont enlevé tout, voilà, on a perdu notre territoire, l'Anatolie, tout ça, et des milliards, voilà, si on va compter. Il provoque, il demande, il réclame plutôt quelque chose, comment je peux dire, voilà, des dédommagements. Voilà, dédommagement, tout à fait. Հա, ճանաչելը բան նշանակություն չունի, թող Թուրքիանը ճանաչի, ինչ օգուտ։ Կարևորը որ մենք ստանանք մեր արևմտյան Հայաստանը, այնտեղ բնակեցվի։ Դե պատերազմին, գիտեք, պատերազմի ժամանակ Ստալինը նախատեսել էր, հայրենական պատերազմը վերջանալուց հետո պետք է մեր բանակ շարժվի դեպի Թուրքիա։ Ստեղ արդեն բավականին ձորքեր էին կուտակվել, ես այն ժամանակ բանում էի, ինձ էլ անեն ուղարկին ստեղ։ Ստալինը ասել էր, ես պարտք ունեմ հայերի նկատմամբ, պետք է այդ պարտքը կատարեմ, արևմտյան Հայաստանը պետք է մեր բանակները մտնի։ Նույնիսկ արդեն կառավարության կողմից նշանակված էր հայկական նահանգապետ էր Քոչինյանի ժամանակ, ամեն ինչ պատրաստ վիճակում կանգնած էր, բանակը պատրաստ էր, մարդ չկար այնտեղ, ամբողջ փախել էին։ Բայց երբ Տրումենը կատարեց Սատումային ռումբի պայթյունը 45 թվականի օգոստոսին Հիրոսիմայում Նագասակում, մերոնք վախեցան։ Տրումենն ասել էր Ստալինին, պարոն Ստալին, իմացիր, որ Ղարսից մինչև Ամերիկայի սահմանն է, հասկացրեց, որ հանկարծ Թուրքիայի վրա չարձավ։ C'est ce qu'il a dit, c'est super intéressant parce qu'il a dit qu'après le génocide, tout ça, etc., après la Première Guerre mondiale, Staline il a pensé récupérer l'Anatolie en fait, reprendre et donner les Arméniens. Il a déjà mis les gouvernateurs, chaque région son gouvernateur arménien. Il a organisé la déportation des Arméniens qui rentrent ici. Et en même temps, Truman, quand il a organisé la bombe atomique Hiroshima Nagasaki, il a dit que la frontière Turquie-Arménie, c'est la frontière Arménie et les États-Unis en fait. Si tu vas rentrer territoire d'Anatolie, je vais mettre une autre bombe sur vous en fait. C'est pour ça, Staline il a fermé sa gueule, il avait peur, il n'a pas attaqué après la Deuxième Guerre mondiale pour reprendre Anatolie. Sinon, il avait cette idée et déjà les armées russes, armées rouges, ils ont été ici.
ils ont basé ici, à côté Getazat, à côté Artachat, Yerevan, pour attaquer directement, pour reprendre Anatolie. C'était très intéressant parce qu'il m'a dit, cette période-là, j'étais déjà à Varsave, 1946, et ils ont m'envoyé ici comme un habitant de cette région avec plusieurs soldats pour participer aussi, rentrer l'armée rouge, voilà, pour aller récupérer notre territoire, mais c'est fini. D'accord. Tu le remercies infiniment. Շատ խորապես շնորհակալ ենք ձեզանից, բոլորիս անունից, այս ամեն ինչի համար։ Et Ինչ եկար, հասմացու տենք, հայ մարդ, չվասկ։ Il propose manger ensemble, mais nous on va aller Yerevan explique-lui qu'on directement. doit aller à Yerevan. Հասմացու տենք։ Չէ, շատ շնորհակալություն պարոն Ավսյան, մենք շատ արագ պիտի այսօր ցույցեր են Երևանում, մենք շատ արագ պիտի մտնենք Երևան, որ